Խնդրում եմ ինձ ասել ինքնակամերը նվազել են թե չէ։ Պարոնյան, ինքնակամերի մասով միայն ունենք նվազած 128-ը գործ անվճարպատվա ընթացքում։ Ես կարծում եմ, որ ես մեր ամենամեծ խնդիրն է, պարոն Մուրադյան, և հիմա նաև պետքա մեր ռեսուրսը մի քիչ ինքնակամերի կտորի վրա ավելի կենտրոնացնենք։ Եկեք քննարկում անենք, հասկանանք սկզբունքները, ես հիմա էլ կարամ բաց ասեմ էլի այդ սկզբունքները, պարոն Մուրադյան։ Այն ինչ որ օրենքի տրամաբանության մեջ է, 60 հոդվածը հլը մի կողմ դրած էլի, 60 հոդվածի հողերը, բոլոր այն տեղերում, որտեղ որ բնակելի թաղամասեր են, համայնքային նույնիսկ հողի վրա կա ինքնակամ տուն, բոլորը, որոնք որ օրենքի տրամաբանության մեջ են, բոլորին դրականով պետքա տալ անցնել առաջ։ Այսինքն այստեղ էլ երկար մտածելու ինչ որ տենց բան սկզբունքը է դա, համայնքային օրենքով այդ մարդը պետքա ստանա, այլ ձգել պետք չի անիմաստ, եթե բոլոր չափանիշներին համապատասխանում է։ Խնդրում եմ մի քիչ ինքնակամերի կտորի վրա ուշադրությունը ավելի մեծ, պարոն Մուրադյան, ու արդեն հաջորդ անգամները մի փոքր ավելի շատ ինքնակամերով ավելի մեծ թվեր լսենք։ Շատ ճիշտ, պարոն Օրինյան, շնորհակալ եմ, հաջորդ։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին, հսկողական 158, ձեռնարկել համապատասխան միջոցներ Արցախի։ 1000 ներողություն, պարոն Մուրադյան, շատ սպեցիֆիկ դեպքեր լինում են, որոնք որ պետքա վարչական շրջանի ղեկավարների հետ ճշտել, այսինքն մի հատ երևի թե վարչական շրջանի ղեկավարները, եթե ունեք նմանատիպ ցանկ, կամ միգուցե դուք պարոն Մուրադյան, մի հատ վարչական շրջանի ղեկավարներին այդ շաբաթվա պոտենցիալ գործերը ուղարկեք կարծիքի, եթե չի ուղարկվել նախկինում կարծիքի, որովհետև լինում է շատ անտրամաբանական տեղ, անտրամաբանական ինքնակամ կառույց, որը ավելի շատ խանգարում է, ոչ թե հասկացակ։ Շնորհակալություն։ Քաղաքապետի տեղակալ Մաչյանին, հսկողական 158, ձեռնարկել համապատասխան միջոցներ